Ողջույն բոլորին, այսօր առաջարկում եմ պատրաստել սպանախով և շամպինյոնով շատ համեղ լավաշով խրխրթան կարկանդակներ։ Այս կարկանդակները կարող եք պատրաստել նաև սուրբ զատիկին և զարդարել ձեր տոնական սեղանները։ Նախքան բաղադրատոմսին անցնելը բաժանորդագրվեք հայկական խոհանոց ալիքին և սեղմեք զանգակ կոճակը, չմոռանաք նաև հավանել տեսանյութը։ Սպանախով և սնկով կարկանդակներ պատրաստելու համար մեզ անհրաժեշտ են հետևյալ բաղադրիչները. 600 գրամ շամպինյոնը այսպես շերտատում ենք և մեջտեղից կիսում ենք։ Սունկը շատ չենք մարացնում, քանի որ տապակվելու ընթացքում այն փոքրանում է 2-ից 3 անգամ։ Եթե դուք վերցրել եք մանր սունկ, ապա կարող եք բաժանել 2 կամ 4 մասերի։ Այս կարկանդակները ոչ միայն շատ համեղ և խրխրթան են ստացվում, այլ նաև շատ առողջարար են, քանի որ կարկանդակները չենք տապակում, այլ մի փոքր կարմրացնում ենք ջեռոցի մեջ։ Մեզ անհրաժեշտ է նաև 2 կապ սպանախ, այն նախապես լվանում ենք և մանր կտրատում ենք։ Սպանախը կտրատելուց հետո մարացնում ենք մի փոքր փունջ մաղադանոց և համեմ։ Ինչպես նշեցի, այս կարկանդակները պետք է պատրաստենք ջեռոցի մեջ, սակայն ըստ ցանկության կարող եք տապակել մի փոքր ձեթով։ Թավայի մեջ լցնում ենք 2-ից 3 ճաշի գդալ ձիթապտղի ձեթ և ավելացնում ենք մարացրած շամպինյոնը։ Սունկը պետք է տապակենք 4-ից 5 րոպե, որից հետո պետք է ավելացնենք սպանախը։ Տապակվելու ընթացքում սունկը համեմում ենք աղով և սև պղպեղով ըստ ճաշակի։ Հինգ րոպե անց սունկը այսպիսի տեսք ունի։ Այն բավականին ծավալով փոքրացել է, ավելացնում ենք սև պղպեղ և կտրատած սպանախը։ Սպանախի վրա մի փոքր աղ ենք ավելացնում, որպեսզի տապակվելու ընթացքում սպանախի հյութը արագ դուրս գա։ Մեր բաղադրիչները շոգեխաշում ենք սեփական հյութի մեջ և ընթացքում ջուր չենք ավելացնում։ Ծածկում ենք թավան և սունկը սպանախի հետ տապակում ենք ևս 4-ից 5 րոպե, առանց խառնելու։ Հինգ րոպե անց խառնում ենք բաղադրիչները և ավելացնում ենք 1-2 ճաշի գդալ մայոնեզ և մանրացրած կանաչիները։ Մայոնեզի փոխարեն կարող եք ավելացնել նաև 1-2 ճաշի գդալ թթվասեր, ըստ ձեր ցանկության։ Վերջում ավելացնում ենք կես թեյի գդալ սխտորի փոշի կամ 1 ատամիկ սխտոր։ Մեր համեղ կարկանդակների միջուկը արդեն պատրաստ է, մնում է միայն ձևավորենք կարկանդակները։ Լավաշից կտրում ենք երկարավուն կտորներ, մեջտեղում դնում ենք 2-ից 3 ճաշի գդալ միջուկ, եզրերը առաջ ենք բերում և գեղեցիկ փաթաթում ենք։ Ես փաթաթում եմ ուղղանկյունաձև, կարող եք նաև տալ եռանկյան ձև, ըստ ձեր ցանկության։ Կարկանդակների վրա ձու ենք քսում և ավելացնում ենք քունջութ։ Կարկանդակները դնում ենք նախապես տաքացված ջեռոցի մեջ և թողնում ենք 5-ից 7 րոպե, մինչև գեղեցիկ կարմրեն։ Մեր շատ համեղ հայկական լավաշով խրխրթան կարկանդակները արդեն պատրաստ են։ Տեսեք, թե ինչքան գեղեցիկ տեսք ունեն։ Դե ինչ, այսօր էլ այսքանը։ Պատրաստեք սիրով, եղեք առողջ և օրհնված։ Ցտեսություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում։